Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել, թե իբրև հայկական կողմը գրակ է բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը կուղարկվի սահմանադրական դատարան։ Կիսում ենք ՀՀԿ դիտորդական առաքելությունների մտահոգությունները, Միլերը Ադրբեջանում կայացած ընտրության մասին։ Անկարայում Եգիպտոսը և Թուրքիան գործակցության 17 համաձայնագիր են ստորագրել։ Ուկրաինական ուժերը Կուրսկի շրջանից դուրս բերելը Ռուսաստանի զինված ուժերի սուրբ պարտականությունն է, Պուտին։ Ռուսաստանը գիշերը տասնյակ անօդաչութրջող սարքերով հարվածել է Ուկրաինային։ Ուկրաինան վերջերյա ծովային դրոններով հարձակվել է Կրասնոդարի երկրամասի Նովորոսիիսկ քաղաքի վրա։ Գերագույն ռադան Անդրիի Սիբիհային հաստատել է Ուկրաինայի արտգործնախարարի պաշտոնում։ Միշել Բարնիեն նշանակվել է Ֆրանսիայի վարչապետ։ Նեթանյահուն հայտարարել է, որ պատրաստ է զիջումների Գազայի հատվածում։